Դատարանը մերժեց Քոչարյանի և Գևորգյանի գործով փաստաբանին մի երկու օր տալ նյութերին ծանոթանալու համար։ ՀՀ երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի և նախկին փոխվարչապետ Արմեն Գևորգյանի գործով դատական նիստում դատարանը մերժեց փաստաբանին մի երկու օր տալ գործի նյութերին ծանոթանալու համար։ Դատական նիստը սկսեց դատավոր Աննա Դանիբեկյանի հաղորդմամբ, որ տեղեկություն է ստացվել փաստաբան Ալեքսանդր Կոչուբայևից այն մասին, որ ներկա լինել չի կարող, քանի որ մասնակցում է մեկ այլ դատական նիստի։ Փաստաբան Լուսինե Սահակյանը դատավորին խնդրեց ծանոթանալ հաղորդագրությանը և հրապարակել այն։ Կոչուբայևը նաև տեղեկացնում է, որ խնդրում է փոխել նիստերի ժամանակացույցը։ Դատավորը տեղեկացրեց, որ գործի նյութերն ուղարկվել են փաստաբաններին։ Լուսինե Սահակյանը տեղեկացրեց, որ էլեկտրոնային փոստով չի ստացել, այլ ստացել է փոստով, ընդ որում միայն հոկտեմբերի 1-ին, և ոչ բոլոր նյութերը ստացվում է, որ ծանոթանալու համար ինձ տրվել է 2 աշխատանքային օր, այդպիսի տաղանդ ես չունեմ, ասաց փաստաբանը։ Դատավորը առարկեց, որ նյութերն ուղարկվել են էլեկտրոնային փոստով սեպտեմբերի 28-ին, ես կարող եմ ցույց տալ իմ էլեկտրոնային փոստը, ես ոչինչ չեմ ստացել, պատասխանեց փաստաբանը։ Հասցեն ճշտելով, դատավորը պնդեց, որ նյութերն ուղարկվել են, այդ հասցեով նա նաև հավաստիացրեց, որ նյութերին ծանոթանալու համար բավական ժամանակ էր հատկացվել Աննա Դանիբեկյանն ասաց, որ ամբողջ ծավալին ծանոթանալ պետք չէր, այլ միայն այն մասին, որը վերաբերում էր պաշտպանյալին։ Փաստաբանն առարկեց ասելով, որ իրավաբանական կրթություն ունի և հասկանում է, թե ինչին պետք է ծանոթանա։ Անուններ տուր, ինչ ես յուղվառում, Լյովա Եղիազարյան։ Հանրապետություն կուսակցության անդամ Լյովա Եղիազարյանը Facebook-յան իր էջում գրել է. Սերժ Սարգսյանն արդեն որերորդ անգամ խոսում է արտաքին ուժերի մասին. Անուններ տուր, ինչ ես յուղվառում, թե անպատասխանատու խոսել է դարձրել ես բնավորություն։ Անուններ տուր, եթե այդքան համարցակ ես, ինչ ես թիմիտ առաջ խորոզ լամիշ լինում։ Գայանե Համբարձումյանը գրում է. Այս ամենը գողոնի մութ գործարքներով սեփականատեր դարձած Քոչարյանը պղնձամոլիբդենային գործարանի ընդհանուր 15% հանձնումը ժողովրդին համարում է դարի ամենամութ գործարքը։ Անիծվեր մուտքդ Հայաստան, առաջին Արցախ բանկ, երկրորդ ՄԱՊ-ի 50%, երրորդ Յունի բանկ համասեփականատեր, չորրորդ ABB բանկ համասեփականատեր, հինգերորդ Renko Construction, վեցերորդ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատ 90%-ից ավել, 7 Արջին բանկ 50%-ից բարձր, 8 Converse բանկ տարբեր տվյալներով 30-ից 50%, 9 Կապուտակ Սևան համալիր 100%, 10 Նայրի բժշկական կենտրոն, 11 Emporio Armani Stefanorici եւ այլ բրենդներ, 12 H2 հեռուստաընկերություն համասեփականատեր, 13 SAS խանութների ցանց 50%, 14 Նոյ կոնյակ գինիների գործարան 50% համասեփականատեր Գագիկ Ծառուկյանի հետ, 15 Մեծ առևտրի կենտրոն Մոսկվայում, 16 Խաղատուն Մոսկվայում, 17 Բջային հեռախոսների ներկրում այս շուկայի 80%-ը պատկանում է Քոչարյաններին, 18 ՂՏելեկոմ MTS Հայաստան, 19 Արարատ Սեմենտ գործարան, այս ընկերությունում Քոչարյանները 33% չափաբաժին ունեն, համասեփականատերը Գագիկ Ծառուկյանն է, 20 Հայաստանում Toyota ընկերության ներկայացուցչություն, 21 Զվարթնոց միջազգային օդանավակայան, 22 Հայփոստ ընկերություն, 23 Golden Palace հյուրանոց, 24 Նիգերիայի Մադամանդի բազմաթիվ հանքեր, 25 Երևանի Plaza հյուրանոց, 26 Ագարակի պղնձամոլիբդենային կոմբինատ, 27 Ռոբերտո Կոշիկների ցանց, 28 Հյուսիսային Պողոտայի շենքերը, եւ այս ամենը դեռ մի մասն է։ Ադրբեջանից կաշառք ստանալու մեջ մեղադրվում է 4 պատգամավոր։ Հայաստանի Հանրապետության Վայոց Ձորի մարզի Եղեգնաձորի տարածաշրջանում ընտրակաշարք բաժանելու և ստանալու, ինչպես նաև ընտրակաշարքի միջնորդության դեպքերի արդիվ, ՀՀ ազգային անվտանգությունում հարուցված և ՀՀ հատուկ քնչական ծառայության վարույթում քննվող քրեական գործի նյութերով տվյալներ են ձեռք բերվել, այն մասին, որ վեր է նշված տարածաշրջանում մի խումբ անձինք 2021 թվականի հունիսի 20-ին նշանակված ՀՀ ԱԺ արտահերթ ընտրություններին մասնակցելու և կուսակցությունների դաշինքի օգտին կողմ քվեարկելու համար նույն տարածաշրջանի ընտրողներին անձամբ և միջնորդների միջոցով բաժանել են կաշառք։ Վերը նշված հանցավոր արարքները կատարելու կասկածանքով ձերբակալվել են կուսակցությունների դաշինքի պատգամավորության թեկնածու ԳՍ-ն, ճանապարհային ոստիկանության ծառայող ՀՄ-ն և ԿԿ-ն։ Վերջիններս կասկածվում են նախնական համաձայնությամբ ընտրողներին կաշառք բաժանելու և կաշառքի միջնորդություն կատարելու մեջ, կատարվում է նախաքննություն։ Ծանուցում, ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Սկանդալային սպանություն Հայաստանում, գիշերը Հայաստանում գործարարին դաժանաբար սպանել են, նա բոլորիդ հայտնի
Շամշյան.com-ը գրում է, սպանությունը տեղի ունեցել Սյունիքի մարզում։ Ժամը 00:50-ի սահմաններում ոստիկանության կապանի բաժին ահազանգ է ստացվել անհայտ քաղաքացուց, որ Աբովյան փողոցի 10 շենքի բնակիչ են, իրեն տուն մտած գողին հետապնդում է։ Որոշ ժամանակ անց Քաջարանի բժշկական կենտրոնից ոստիկանության Քաջարանի բաժին ահազանգ է ստացվել, որ գլխի մասում ստացած հարվածների հետևանքով իրենց մոտ է տեղափոխվել տղամարդու դի։ Ինչպես հայտնում է ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը, հիվանդանոց են մեկնել ոստիկանության կապանի բաժնի օպերատիվ խումբը բաժնի պետ Զորի Վարդանյանի գլխավորությամբ։ Ժամանել են նաև ոստիկանության Քաջարանի բաժնի օպերատիվ խումբը բաժնի պետ Կարեն Հովանեսյանի գլխավորությամբ։ Ոստիկանները պարզել են, որ մահացածը Քաջարան քաղաքի Աբովյան փողոցի 10 շենքի բնակիչ 59-ամյա Արմեն Ոսկանյանն էր։ Ահազանգով դեպքի վայրեն ժամանել նաև Հայաստանի քնչական կոմիտեի Սյունիքի մարզային քնչական վարչության խումբը։ Գագիկ Շամշյանի տեղեկություններով մահացածի տղան 29-ամյա Մարտին Ոսկանյանը մի քանի անգամ զանգահարել է հորը, սակայն հայրը չի պատասխանել հեռախոսազանգերին և տղան այցելել է մորը ու փորձել է մտնել տուն, ներսում ինչ-որ անձ չի թողել, որպեսզի նա մտնի տուն, որից հետո այդ անձը դուրը բացել դիմել է փախուստի, տղան էլ հետապնդել է տականքին։ Չկարողանալով բռնել նրան, վերադարձել է տուն և նկուղում հայտնաբերել է հորը մարմնական վնասվածքներով և կպչուն ժապավենով կապված վիճակում։ Անմիջապես տղան ահազանգել է հիվանդանոց և հետո հորը տեղափոխել են հիվանդանոց, սակայն մահացել է։ Գագիկ Շամշյանի տեղեկություններով մահացածն աշխատում էր Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի ընդհանուր վերանորոգման արտադրության պետ, իսկ որդին Մ. Ոսկանյանը նույն կոմբինատում դիսպետչերական բաժնի պետի տեղակալն է։ Տուն ժամանած ոստիկանները ու քննիչները այն հայտնաբերել են ամբողջովին տակնու վրա արված, փաստի արդիվ Սյունիքի մարզային քնչական վարչությունում ՀՀ քրեական օրենսգրքի 104-րդ հոդվածի առաջին մասի հատկանիշներով հարուցվել է քրեական գործ։ Քննիչի որոշմամբ նշանակվել են մի շարք փորձաքննություններ, այդ թվում դիակի դատաբժշկական։ Չի բացառվում, որ արարքը վերավորակվի և քրեական օրենսգրքի այլ հոդվածներով նույնպես քրեական գործ հարուցվի։ Ոստիկանությունն ու քնչական բաժինը պարզում են նաև այդ ճիվաղը տանից գողություն արել է, թե ոչ։ Շնորհակալություն, պարոն Պողոսյան, մենք քննարկել էինք բազմիցս այս թեման, բայց այնուամենայնիվ կուզեմ ևս մեկ անգամ հնչեցնեմ այս հարցը։ Նախատեսվում է արդյոք մեկ այլ ծրագրով սոցիալական բնույթի փոխարինել այս ծրագիրը, չէ՞ որ մեկնարկի ժամանակ, երբ որ մեկնարկում էր սա, այս ծրագիրը պլանավորվում էր, այո, իրան ուշ թե շուտ վերացնել և փոխարինել մեկ այլ սոցիալական ծրագրով, նախատեսում եք արդյոք տենց բան թե ոչ։ Շնորհակալ եմ Վահան Հակոբյան այս կարևոր հարցադրման համար, այո, մենք խոսել ենք և նախնական ես տեղեկություն եմ հաղորդել այն մասին, որ կառուցապատողների հայկական ասոցիացիայի հետ քննարկվում է այլընտրանքային լուծում, այն իմաստով, որ Երևան քաղաքի վթարայնության բարձր աստիճան ունեցող և ծայրամասային հատվածներում գտնվող շենքերի նորացման ծրագիր մեկնարկի նպաստավոր հարկային միջավայրում, այն տրամաբանությամբ, որ բնակիչներին հնարավորություն տրվի նոր բնակմակերեսնել, տրամադրել տվյալ վթարային շենքի տեղում կառուցվելիք նոր բազմաբնակարան բնակելի շենքից, միևնույն ժամանակ այնպես, որ այդ կառուցապատման նախագիծը լինի գրավիչ տնտեսավարողի տեսանկյունից, այս խնդիրը որպես այս տարբերակը որպես այլընտրանքային լուծում կառավարությունը հիմա շատ ակտիվ քննարկում է կառուցապատողների հայկական ասոցիացիայի հետ և պարզապես սրանք այս գործընթացները մեկտեղված չեն, բայց կարծում եմ հաջորդաբար կյանքի կոչվեն։ Արձագանք։ Շնորհակալություն։ Այո, քննարկել ենք։